dimu. Ուրեմն պաշտպան Սուսաննա Միրոպյան զգաննասը ուսիս Սուսաննա Սարգսյանի կողմից այն առայն, որ պատգամավոր Տիգրան Ուրիխանյանը իր պաշտպանյալների հետ կապված գործունեության առնչությամբ բաթույլ էր տվել ըստ Սուսաննա Սարգսյանի անհարգալից արտահայտություններ։ Եվ մենք քննարկում ենք այդ խնդիրը։ Մենք արձանագրում ենք հետևյալը, որ ինքը դիմումը նախ փաստել ենք, որ Տիգրան Ուրիխանյանի արտահայտությունները, ինչպես վկայում է նաև դիմումատուն, ուղված չեն կոնկրետ անձի։ Կոնկրետ անձ, այդ թվում նաև Սուսաննա Սարգսյանը, այդ հասեատերը չէ նրա արտահայտությունների, ովքեր են մենք չենք կարող ասել, ընդհանրում են երևույթի հետ կապված բնութագրեր է դրում, սա մեկ։ Երկրորդը, բայց նույնիսկ այդ պարագայում մենք հիմք չունենք մերժելու, ընդունում ենք մեր վարույթը։ Բայց կա նաև կանոնադրության մեր պահանջը այն մասին, որ եթե որևէ գործ գտնում է դատական մարմինների, իրավապահ մարմինների վարույթում, ապա Էթիկայի հարցերի հանձնաժողովը պետք է կասեցնի վարույթը, մինչև այդ գործընթացը այդ ատյաններում կավարտվի։ Եվ մենք այդ որոշումը կայացրել ենք։ Մենք կասեցրել ենք, այո, կասեցրել ենք, մինչև կլինի դատական գործընթացի ավարտը։ Կավարտվի գործընթացը, մենք կարող ենք նաև նույն Սուսաննա Սարգսյանի նախաձեռնությամբ կամ մեկ այլ նախաձեռնությամբ կարող ենք վերսկսել այդ գործի քննությունը ըստ էության։ Այս պահին մենք ձեռնպահ մնացինք մեր կողմից ոչ, դա դատական պատկան մարմինների քննության առարկան է, դա համաձայն եք, որ դա քրոնն հետապնդելի իր մեջ առարկ է ենթադրում ու դա մենք չենք, որ պետք է գնահատական տանք, դա անցքն մարմինների գնահատման խնդիրն է, հիմա կարծում ենց նախաքննությունը գնում է դրա։ Ձեզ դիմաց պաշտպանը 3 մեսեջերում ասաց, որ գործը պիտի ընդունվի վարույթը, պիտի քննվի, քանի որ իր դիմումի մեջ ինքը քրեական գործին առնչվող որևէ կետ չի նշել, այսինքն ինքը նշել է հրապարակային արտահայտությունները, վիրավորանքները եւ մեղադրանքները պատգամավորի, որոնք նա ասրել է հրապարակային, եւ դա քրեական գործի նյութերին հետ ամիջապես չի առնչվում։ Դա քրեական, չեք կարծում, որ այստեղ սխալ է կարել։ Ոչ, չեմ կարծում, որովհետեւ այն ինչի մասին խոսքը գնում է, այն պրոցեսի մասին, այն որը այսօրվա դրությամբ գտնվում է պատկան մարմինների վարույթում։ Իսկ գնումա նախակ չէ, հասկանալիա, բայց մենք շատ պարզ բան գիտենք։ Օրինակ պատկերացրեք, այս հետաքննության կամ նախականության արդյունքում, դատական որոշման արդյունքում պարզվեց, որ այն մարդիկ, ովքեր որ կանգնած են այս երևույթի կամ այս գործընթացի հետևում, դրանք, չգիտեմ, ամենախիստ եւ կոշտ մեկնաբանությունների արժանի մարդիկ են, իրենց վարկով կամ առարկով, համաձայնեք, որ վերաբերմունք այլ կլինի։ Դրան բար մենք իրավունք չունենք, կրկնում եմ, մենք առաջնորդվում ենք կանոնակարգի պահանջով, կանոնակարգում շատ հստակ է, ասված է, որ եթե տվյալ գործով, տվյալ նյութով, որևէ առնչություն ունի այն գործընթացի հետ կամ այն գործերի հետ, որոնք քրեական գործ են, որոնք հարուցվել են եւ իրականացվում են պատկան մարմինների կողմից, մենք պետք է կասեցնենք, մենք դա արել ենք, եւ ասում ենք, դե իհարկե ոչ, իհարկե ոչ։ Եվ երկրորդը, մենք ասում ենք, որ դատական ատյաններում որոշումը կայացնելուց հետո այս գործընթացը կվերսկսվի։ Չէ, ես ըստ էության ես էի զեկուցում, որտեղ վարույթը արդեն ակնհայտ էր, ես ներկայացրեցի։ Եվ ես պետք է ասեմ, որ որոշումը կայացվել է միաձայն։ 4 անդամ, 6-ից բոլորը միաձայն կվերկրել են այս որոշման օգտին։